Ինչու է աղմուկը այսքան շուտ մեկ շաբաթ անց սպասվող, ճիշտ մեկ շաբաթ անց ապրիլի 5-ին ուրբաթ օրը մյուս ուրբաթ սպասվող այս հանդիպման շուրջ։ Ինչու այն այսքան աղմկահարույց։ Գիտեք, ընդհանուր առմամբ բավականին յուրահատուկ հանդիպում է, որովհետև օրակարգն էլ գոնե այն օրակարգը, որի մասին խոսվել է, ինքը բավականին նման է այն օրակարգին, որը որ առաջարկվում էր ժամանակին Ուկրաինային։ Եվ ժամանակին առաջարկվում էր, եւ հիմա էլ այն պայմանագրերը, որը կնքվում են տարբեր երկրների միջև Ուկրաինայի հետ, արևմուտքի տարբեր երկրների միջև, այսինքն այդ անվտանգության երաշխավորությունների մասին պայմանագրերը, որոնք վերջի մի քանի ամսվա ընթացքում Ուկրաինայի հետ ստորագրվեցին մի շարք Եվրոմիության անդամ կամ ընդհանրապես արևմուտքի երկրների հետ, իր վերնագիրը, ինչպես ասում են, այդ գլխագիրը շատ նման է դրան, այսինքն հիմա էլ Հայաստանին կարծես թե նման ինչ-որ երաշխիքներ են ուզում տան անվտանգության, թեպետ վերջի շրջանում խոսում են, որ ավելի շատ տնտեսական զարգացման մասին է խոսքը գնալու եւ այլը եւ այլը, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ եթե նույնիսկ խոսքը գնում է տնտեսական ինչ-որ այլ ընտրանքների մասին, տնտեսական անվտանգության մասին, ապա խոսքը գնում է այնպիսի տնտեսական նոր հնարավորությունների մասին արևմուտքի կողմից Հայաստանին տրվող, որոնք պետք է այլ ընտրանք լինեն Ռուսաստանի տնտեսական լծակների, Ռուսաստանի տնտեսական, այսպես ասենք, ծրագրերին, որոնք կան Հայաստանում։ Այստեղ ամեն ինչ հասկանալի է, այդ առումով հասկանալի է, որ նույն Հայաստանի իշխանությունները իրենք պարզել, որ դիմում են արևմուտքին, խնդրելով, որպեսի արևմուտքը ինչ-որ կոնկրետ ծրագրեր ներկայացնի, որոշակի տնտեսական, թեկուս առնվազը գոնե տնտեսական բնույթի ծրագրեր ներկայացնի, որոնք կարող են իրենք ներկայացնել Հայաստանի Հանրությանը որպես այլ ընտրանք այն դեպքում, եթե Հայաստանը իր աշխարհակահաղական վեկտորը իրականում փոխում է։ Պարոն Հակոբյան, դժվար է։ Ես ընդհատեմ, պարոն Հակոբյան, ձեզ ինչ օրինակ կարող է առաջարկել Հայաստանին։ Այսօր տեսա, որ միտեղ Գագիկ Մելքոնյանը հայտնի կերպարը, հա, թե Անդրանիկ Քոչարյանը, իրանց հետ տարբերություն չկա, հա, ասաց, որ մենք պետք է սովորենք առանց գազ ապրել։ Գիտեք, արևմուտքի առաջարկած տարբերակն է լինելու։ Ես կարծում եմ ի տարբերություն այդ ձեր ասած կերպարների, արևմուտքը իհարկե ավելի պրագմատիկ է, այսինքն դժվար թե արևմուտքը առաջարկի Հայաստանին նման այլ ընտրանք, որ կա ռուսական գազ, այլ ընտրանքը առանց գազ ապրելն է։ Ես դժվարանում եմ ասել, ինչ կարող են առաջարկել կոնկրետ տնտեսական առումով, որովհետև եթե խոսքը վերաբերում է էներգակիրներին, ապա դժվար է համարժեք ինչ-որ այլ ընտրանք առաջարկել, բայց չեմ բացառում։ Նիկոլ Փաշինյանը էներգակիրների մասով ակնարկ արեց հունական թերթին հարցազրույցում, որ Թուրքիայի տարածքից մինչև Ադրբեջան կարող են անցնել խողովակաշարերը, մալուխները, ճանապարհները Հայաստանի։ Գիտեք, այդ տարբերակը հասկանալի է, այսինքն պարզ է, որ նման տարբերակ կարող է լինել, եթե դու որոշում ես քո երկիրը բացարձակապես ուրեմն կախման մեջ դնել փաստացի թշնամուց, այսինքն այդ դեպքում առասարակ քո ինքնուրույնությունը, սուվերենությունը դա ընդհանրապես տեսական խոսակցությունների մակարդակի է սիջացնում, այսինքն բոլոր լծակները տալիս ես թշնամուն, դա միշտ էլ եղել է, այսպես ասեմ, միջև 18 թվականն էլ, եթե նման իշխանություն լիներ, որոնք որպես այլ ընտրանք այս կամ այն երկրի գազին, հա, ոչ միայն ռուսականին, ասենք նույն իրանականին եւ այլը, որպես այլ ընտրանք դիտարկեին օրինակ Ադրբեջանի գազը, նավթը եւ այլը եւ այլը, նման հնարավորություններ, ես կարծում եմ, նույն Ադրբեջանը սիրով կտրամադրեր իհարկե որոշակի պայմանների դիմաց Արցախը հանձնելու եւ այլը եւ այլը, եւ այդ պարագայում առասարակ Հայաստանը նորից կհայտնվեր շատ ավելի վաղ, քան Նիկոլ Փաշինյանի դարաշրջանը կհայտնվեր այդ ծողակում, այդ կախվածության մեջ։ Բայց եթե լուրջ խոսենք, այսինքն լուրջ խոսենք, ապա պարզ է, որ նույն գնով դժվար թե այսպես շուկայում տրամադրող լինի առասարակ, այդ թվում նաև մեր բարեկամ Իրանը, որովհետև դրա մասին, գիտեք, տասնամյակներ
շարունակ խոսվում է այդ ալենտրանքի մասին, բայց օրինակ եթե ասում եք ինչ կարող է տրամադրել, ես արևմուտքը սովորաբար փող է տրամադրում առասարակ, այսինքն շատ հնարավոր է, ես ընդհանրապես ճիշտ ասած տեսական տարբերակների մասին եմ դեռևս խոսում, որ որևէ երկիր ասենք կարող է առաջարկել X գնով գնել նավթ, գազ եւ այլ էներգակիրներ, որը որ զգալիորեն բնականաբար բարձր կլինի, ասենք նույն ռուսական գազի գնից, սակագնից այդ 165-160 դոլարից, ռուսական գազը գնենք, բայց ռևերս տարբերակը ավելի իհարկե կարող է հենց ամենայն հավանականությամբ, եթե խոսքը գնում է ադրբեջանական գազի մասին, նախև առաջ եթե դրա մասն է, ասենք կարող է այդ գինը լինել օրինակ 250 լավագույն դեպքում դոլար, եւ այդ տարբերությունը այդ 165-ի եւ 250-ի միջև, ասենք կարող են ինչ որ մի ժամանակահատվածի համար ասենք տրամադրեն գրանտի տեսքով կամ, չգիտեմ, շատ ցածր տոկոսադրույքով եւ այլ եւ այլ, օրինակ Թուրքիա, ինչպես օրինակ Թուրքիան են անում, բարակայում են անում, դա շատ ճիշտ օրինակ է, այսինքն այն պրակտիկան, որը գոյություն ունի առասարակ, դա կարող է նաեւ ադապտացվել Հայաստանի համար, բայց սա բավականին, այսպես ասենք, խորը խոսակցության թեմա է, բայց պարզ է, որ ինչ որ տարբերակներ կառաջարկեն, բայց ես ուզում եմ շեշտը դնել այն բանի վրա, որ երբ խոսվում է անվտանգության մասին, անվտանգության երաշխավորություններ տալու մասին, շատերը Հայաստանում դա անկալում են, որ խոսքը կարող է գնալ զուտ զենք, զինամթերք եւ այլը, հա, պաշտպանության բարի բունի մաստով պաշտպանության մասին, մինչդեռ Հայաստանի պարագայում բոլոր ոլորտներն են անվտանգությանը վերաբերվում, եւ գուցե շատ ավելի կարեւոր ոլորտը հենց տնտեսությունը, եւ չեմ բացառում, որ այդ քողի տակ խոսակցությունը կգնա, որ խոսքը գնում է տնտեսության մասին, տնտեսության ամրապնդման մասին, այլ ոչ թե ասենք զենք զինամթերք վաճառելու մասին, թեպետ ես կարծում եմ, որ նույնիսկ մեծ ցանկության դեպքում այսօր մի քիչ դժվար է մի երկրին զենք զինամթերք վաճառել ամբողջ ծավալով, որը նրան պետք է, եթե դու դեռևս ուրեմն հապ անդամ ես, դե յուրե անդամ ես, եւ քո տարածքում գտնվում են ռուսական ստորաբաժանումները, ռուսական, ասենք թե բազան, ընդ որում դեֆակտո, այստեղ կապ չունի ինչ են խոսում, դեֆակտո նրանց աշխարհագրությունը 18 թվականից հետո Հայաստանի տարածքով մեկ էլ ավելի է ընդլայնվել։ Պարոն Հակոբյան, ես շարունակելու եմ մնալ այս տնտեսական անվտանգային ինտերվալի մեջ եւ նորից այս միջանցք կոչվածի մասին է հարցս լինելու։ Եկեք դիտարկենք, թե ովքեր են Փաշինյանի հետ ապրիլի 5-ին Բրյուսելում հանդիպելու։ Մեկը Միացյալ Նահանգների պետքարտ ուղարն է, որը Հայաստանին վերաբերող հարցերը մշտապես քննարկում է իր ռազմավարական դաշնակից Թուրքիայի արտգործնախարարի հետ եւ նաեւ նախագահի հետ։ Բոլոր հանդիպումների ժամանակ մշտապես Հայաստանը կա քննարկումների օրակարգում եւ դա նշվում է և Վաշինգտոնի և Անկարայի տարածած հայտարարություններում, և մյուսը Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա վոն դեր Լայենն է, որը Իլհամ Ալիևի հետ Եվրամիության գազային գործարքը կնքած անձն է, և այստեղ շատ դժվար է պատկերացնել, որ այս երկու երկրները, այս երկու միավորների առաջնորդները և պաշտոնյաները չեն հաշվի առնելու թուրք-ադրբեջանական շահերը այն բանակցություններում, որը վարելու են Փաշինյանի հետ։ Սա, այսպես ասենք, հարցիս ֆիդբեքը։ Հիմա Զանգեզուրի միջանցք կոչվածի վերաբերյալ մենք գիտենք, որ թուրքական կողմն էլ ուղիղ հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը դեմ չէ, հայկական կողմը դեմ չէ, դեմ է Իրանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ պետք է ինքն էլ դեմ չէ այդ միջանցք կոչվածին, բայց Հայաստանի ինքնիշխանության, սուվերենությունը, ինքնիշխանությունը պետք է պարապել։ Ադրբեջանական կողմը պահպանել, ադրբեջանական կողմը այս միջանցքի մասին ասում է հետևյալը. անվտանգության երաշխավոր է պետք, իհարկե չբացառելով Ռուսաստանի, նկատի ունեն իհարկե մեծամասամբ Թուրքիային, բայց չբացառելով Ռուսաստանի ներկայությունը նոյեմբերի 9-ի փաստաթղթի համապատասխան կետով, ինչպես եւ սահմանված է, դեմ դուրս չգալով Ռուսաստանին։ Հիմա Փաշինյանը գնացել է և պարզ է, որ միջանցք կոչվածի հարցը նույնպես կարող է օրակարգում լինել, որովհետև սա թուրք-ադրբեջանական օրակարգի թիվ 1 հարցն է, ով ինչից ուզում է խոսել, բայց սա գեր նպատակն ու գլխավոր նպատակն է։ Փորձում են միջանցքը Թուրքիան և Ադրբեջանը ստանալ Հայաստանից և տալ Փաշինյանը,
Եվրոպական հովանավորության ներքո, արևմտյան հովանավորության ներքո, սա իրատեսական է։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, իհարկե, օրակարգում այդ հարցը լինելու է, առհասարակ լինելու է, բայց այնուամենայնիվ այս պահի դրությամբ դա այդ միջանցքի հարցը մենք պետք է դիտարկենք քաղաքական ասպեկտով։ Այսինքն, պարզ է, որ հիմնական խնդիրը, որը որ հիմա արևմուտքը լուծում է, այդ միջանցքի շուրջ այս տարբեր տիպի գործընթացներով, տարբեր տիպի տարբերակներով, որոնք միշտ սեղանին են դրվում, հիմնական խնդիրը մեկն է՝ Ռուսաստանին տարածաշրջանից համար։ Եվ այս հարցում համակարծիք են Փաշինյանի եւ Արևմուտքը։ Այսինքն, ընդհանրապես այս թեմայից Ռուսաստանին զրկել առհասարակ։ Սա է գերխնդիրը։ Այսինքն, այն, որ Արևմուտքի օպերատորը մեր տարածաշրջանում գլխավոր օպերատորը եւ ռազմաքաղաքական առումով, ինչպես նաեւ հետագայում նաեւ տնտեսական առումով դա Թուրքիան է, դա ակնհայտ է։ Այսինքն, մենք բոլորս դա հասկանում ենք, դա մնացածը դա, այսպես ասենք, այսօրվա ԿՊ-ի մակարդակի խոսակցություններ են առհասարակ։ Ընդ որում պարզ չէ, հասկանալով են ասում, թե կոնյուկտուրայից ելնելով, ներկուսակցական կոնյուկտուրայից ելնելով, բայց ընդհանուր առմամբ սա է խնդիրը, այսինքն չեմ Արևմուտքին տվյալ պարագայում հասկանալի պատճառներով գեոքաղաքական շահն է իրենց այդպիսին, իրենք փորձում են հնարավորության սահմաններում այսօր Ռուսաստանին ինչքան հնարավոր է, այսպես ասենք, խնդիրներ ստեղծել Ռուսաստանի համար բոլոր ասպեկտներով, և տնտեսական ասպեկտներով, և ռազմաքաղաքական ասպեկտներով, և առհասարակ տարական խնդիրներ առաջացնելու առումով իր դերևս ռազմավարական դաշնակից համարվող երկրի հետ, իր հետաքրքրությունների շրջանակում գտնվող երկրի տարածքում առհասարակ։ Ինչու է Թուրքիան մերժում սահմանը բացելու Փաշինյանականների առաջարկը։ Ընդհանուր առմամբ Թուրքիան, գիտեք, ես կարծում եմ, հասկանում է, որ դեռևս այդ պահը չի եկել, երբ ինքը պետք է խաղի մեջ մտնի։ Առհասարակ Թուրքիան ուղղակիորեն Հայաստանի հետ բանակցային որևէ գործընթացում չի մասնակցում։ Թուրքիան ուղղակիորեն ասում է, որ Նիկոլ Փաշինյան կամ Հայաստանի Հանրապետության իշխանություն ձեր քաշային կատեգորիան, ձեր քաղաքական քաշը դեռևս շատ հեռու է, որպեսզի իմ հետ նստեք սեղանի շուրջ։ Դուք դեռևս պետք է խոսեք Ադրբեջանի հետ, եթե Ադրբեջան, այո, փոքր Թուրքիայի հետ։ Երբ Ադրբեջանի հետ բոլոր հարցերը լուծված լինեն, երբ Ադրբեջանը, այսպես ասենք, կբավարարված կլինի ձեր այդ բանակցային գործընթացում եւ կարձանագրի իր ուզածը, ապա միայն դրանից հետո մենք կարողանանք, դու արդեն կգաս իմ հետ խոսալու։ Այսինքն, խոսք չի կարող գնալ առանձին գործընթացի մասին Ադրբեջանի գլխի վրից թռնելով։ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ փորձել է դա անել, այդ թվում նաև այդ մարդասիրական օգնություն տրամադրելով, այդ բանից հետո, երկրաշարժից հետո, Թուրքիայի հետ այդ երկրաշարժի ընթացքում, այդ բանակցությունների ընթացքում ինչ-որ իբր պայմանավորվածությունների գալով այն սահման էին բացում, իրար հետ կամուրջ էին, չէ, ու վաղուց պետք է որ բացված լիներ, եթե հավատանք այդ ամեն ինչին, ինքը փորձում էր, այսպես ասենք, ինքնուրույն խաղալ, իր տրամաբանությունն էլ այն էր, որ եթե կա Ադրբեջանի ավակ եղբայր, որը որ շատ բան է լուծում եւ կարող է ազդել Ադրբեջանի վրա, ապա ավելի լավ է փորձեմ իրար այդ պայմանավորում, բայց այնտեղից հասկացրեցին, որ գիտեք, ձեր քաշային կատեգորիան ընդհանրապես այն չէ, որպեսզի դու կարողանաս իմ հետ գազ նստես։ Այ երբ որ կլուծես Ադրբեջանի այդ խնդիրները եւ Ադրբեջանը կասի, որ վերջ, ես այլևս այնտեղ խնդիր չունեմ, այն ժամանակ գուցե մենք կսկսենք ձեր հետ խոսել։ Սա է խնդիրը։ Դրա պատճառով էլ որևէ խնդիր Թուրքիայի հետ պրակտիկորեն չի լուծվում։ Ընդ որում Նիկոլ Փաշինյանը, գիտեք, համարյա թե բաց տեքստով է դրա մասին ասում, ինքը ասում է, որ մենք պետք է մեր բոլոր հարցերը տարածաշրջանում լուծենք, որովհետև մեր անվտանգության գարանտիաները ստանանք տարածաշրջանում։ Հասկանալի է, եթե խոսքը գնում է տարածաշրջանի մասին, այստեղ գետնի վրա, ինչպես ասում են, ինչպես հիմա մոդայիկի ասել, կա 3 ընդհանուր առմամբ ռեգիոնալ խաղացող, որոնք գետնի վրա ունեն համապատասխան ռազմաքաղաքական ռեսուրս, որպեսզի այստեղ կոնկրետ հարցեր լուծեն, ոչ թե հայտարարությունների մակարդակով կամ զուտ փոխտալով
այլ կոնկրետ, եթե ասում են այս հարցը, մենք կարող ենք լուծել, լուծում են, դա Ռուսաստանն է, Թուրքիան է եւ Իրանն է։ Հիմա հայ-ռուսական հարաբերությունների, հարաբերություններում ինչ է կատարվում, դա երևի թե մեկնաբանությունից դուրս է, որովհետեւ այդ ամեն ինչը մենք տեսնում ենք։ Հիմա հիմնականում ֆլիրտը փորձ է արվում անել Թուրքիայի հետ եւ մասամբ Իրանի հետ, մասամբ։ Այս այն էլ որպեսի Իրանը փափկացնի իր դիրքորոշումը այդ միջանց կոչեցյալի շուրջ, որովհետև ինչպես դուք իրավացիորեն հիշատակեցիք, հենց Էրդողանն էր, չէ՞, հայտարարել, որ մենք միջանցքի հետ կապված Հայաստանի հետ պրոբլեմ չունենք, պրոբլեմը Իրանն է։ Քանի որ դուք խոսեցիք Իրանից, ես վերջին հարցը տամ ու թողնեմ գործընկերներից հետո։ Պարոն Հակոբյան, իրանական կողմը հիմա, այո, Մեղրիում իր ներկայությամբ ապահովում է նաև, այսպես ասենք, Մեղրի թիկունքը, որը նաև եվրոպացի մասնագետներն են նշում, որ Հայաստանի ռազմավարական ողնաշարն է, ու նաև իրանական գլխավոր հյուպատոսությունը բացելիս նաև Արարատ Միրզոյանը նշեց, որ Սյունիքը եւ Մեղրին Հայաստանի ողնաշարն են։ Կարող է Փաշինյանի կառավարությունը եւ կարող է Փաշինյանը հայ-իրանական հարաբերությունները հասցնել այնտեղ, որտեղ հասցրել է հայ-ռուսական հարաբերությունները։ Ես մենք ինչ կկործնենք դրա արդյունքում։ Իհարկե, Փաշինյանը ամեն ինչ կարող է անել ընդհանրապես առասարակ, այսինքն եթե իր դա կախված է նրանից, թե ի վերջո ինչ իրենից կպահանջվի։ Եթե Իրանը լինի այն, այսպես ասեմ, խոչընդոտը, անհաղթարելի խոչընդոտը, ինչ-ինչ պատվերներ կատարելու համար, ապա Իրանի հետ էլ հարաբերություններում կլինեն բավականին լուրջ խնդիրներ առասարակ։ Առայժմ ես կարծում եմ Թուրքիան փորձում է Հայաստանի միջոցով այդ խնդիրը լուծել, Իրանի խնդիրը, այսինքն հայաստանյան հիմնական թեման, այդ հայաստանյան թվացող հիմնական թեման, այդ Զանգեզուրի միջանցքը, ադրբեջանական, հա, ադրբեջանա-թուրքական բառամթերքով ասեմ, այդ թեմայի հարցը փորձում են Հայաստանի միջոցով Իրանի հետ լուծել։ Այսինքն պայմանավորվել Իրանի հետ, որպեսզի Իրանը փափկացնի իր դիրքորոշումը։ Դրանով է պայմանավորված, որ ասենք հաճախակի են դարձել այցերը Իրան։ Բայց ես կարծում եմ տվյալ դեպքում Հայաստանի իշխանությունները գործ ունեն մի այնպիսի երկրի իշխանության հետ, որոնք, այսպես ասենք, ավանդույթներ ունեն, որոնք գենի մակարդակով, այսպես ասենք, քաղաքական ավանդույթներ ունեն, եւ կարծում եմ, որ որևէ արդյունքի չեն կարողանում հասնել ամեն դեպքում։ Շանսեր կան հնարավորությունը, որ Իրանը զորքեր կմցնի Սյունիքի տարածքում։ Գիտեք, Իրանը իսկ կասկածում եմ, որ երբևէ Իրանը այդպեսի քայլի կդիմի։ Գիտեք, Իրանը ըստ էության հասկացնում է կամ ակնարկի անում արդեն տարիներ շարունակ, որ անկախ նրանից դուք ինչպես կորոշեք ձեր սահմանի ճակատագիրը, ինչ կուզեք անեք, ինչ չեք ուզի անել, բայց այդ նաև մեր սահմանն է, ու եթե նույնիսկ դուք չուզենաք ձեր սահմանը պահեք, մենք մեր սահմանը պահելու ենք, որը մեր ընդհանուր սահմանն է։ Այսինքն խոսքը, ես կարծում եմ, ոչ թե վերաբերում է նրա մասին, որ զորք կմցնեն ուղղակի օրեն, որովհետև զորք մցնելու համար դատեմ, պարոն Հակոբյան, բայց սահմանը կարող է բարձրանալ մի փոքր վերև, այն նախատեսված Թուրքերի ասած Զանգեզուրի միջանց, Փաշինյանի ասած ճանապարհ, եւ սահմանը արդեն այնտեղ դար։ Ես կարծում եմ, որ այդ ձեր կանխատեսումը, որ Իրանը չի մտնի կամ կմտնի, ես կարծում եմ, այս դիսկուսը կա ընդհանուր առմամբ, եւ ոչ ոք չի կարող այսօր 100%-ով կանխատեսել, թե Իրանը ինչ գործողությունների կդիմի։ Համենայն դեպս միայն Իրանի քաղաքական հայտարարությունները, բավականին միանշանակ հայտարարությունները, եւ Իրանի, կարծում եմ, ռազմաքաղաքական ավանդույթների համար շատ կոշտ, ավելի քան կոշտ եւ ոչ երկիմաստ հայտարարությունները զսպում են շատ բան։ Ես միայն կավելացնեմ, Տիգրան, Իրանը կարող է զորք չմցնել, Իրանը զորք չի մցրել նաև Լիբանան, նաև Սիրիա, նաև Գազա, բայց իրանական ռազմական ներկայությունը այդ երկրների տարածքում
կա, Իրանը ունի այլ մեթոդներ, ուղիղ իր զորքը մտցնելուց բացի։ Առավելևս, որ Հայաստանի տարածքը այն խորությունը չունի ստրատեգիական, ինչ այլ երկրները։ Ես ասում ժողովուրդ, ինչն է խնդիրը Իրանի, հա, ինչի ես մի փոքր կասկածներ եմ զորք մտցնելու եւ այն, որտեղ ես տեսա Իրանը ոնց պատասխանեց Սուլեյմանի սպանությանը, ոչ մի ձեւ չպատասխանեցան գլոբալ առումով։ Թեհրանում ոմանք չեն համաձայնի։ Պայմանավորված թեթև ամերիկյան ռազմաբազան ռմբակոծեն, ընդ որում ԱՄՆ-ի հետ ոնց որ հերս պահելու բրկելու համար։ Իմ ասածս ուրիշ հարցության մեջ է, եթե Իրանը զորքեր է մտցնում Հայաստանի տարածք, դա նշանակում է, որ այլևս Հայաստանի տարածքային ամբողջականությունը բարիզմ ունի իմաստով խախտվում է եւ ինչն է խանգարել, օրինակ նույն Թուրքիային մտնել Արմավիրի մարս, չգիտեմ, Վրաստանին մտնել Լոռի կամ Տաշիր ու մնացածներին, որովհետեւ իմ պատկերացնում մազից է կախված Հայաստանի ամբողջականությունը եւ եթե որևէ երկիր իրեն թույլ տա, այսպես ասենք, մտնի Հայաստանի տարածք, դա արդեն մենք դառնում ենք օպիտ ասած վատագույն դեպքում Սիրիա։ Ես կարծում եմ մենք վաղուց ըստեյության այդ պրոքսի պատերազմական թատերաբեմ ենք դարձել, այն պահից սկսած, երբ ըստեյության Փաշինյանը Հայաստանի տարածքը դարձրեց աշխարհակաղակական այսօրվա բախումների հերթական թատերաբեմը, երբ ծայրահեղ հակամարտության մեջ գտնվող ուժերը, Ռուսաստանը եւ Արևմուտքը, այս հնարավորություն ստացան նաեւ Հայաստանի տարածքում մրցել, մեղմ ասած մրցել, եւ ես կարծում եմ, որ գուցե եթե կան զսպող մեխանիզմներ, որոնք մեկ զսպողը Ռուսաստանի ներկայացնա Հայաստանի տարածքում, ես դա եմ ասում, որ եթե կա ինչ-որ զսպող մեխանիզմը, որը զսպում է թե Իրանին եւ թե հեռանկարում, նման հեռանկարում, որի մասին մենք խոսում ենք նաեւ Թուրքիային, դա թերևս կարող է լինել Ռուսաստանը, որը որ այսօր բավականին բալանսավորված հարաբերություններ ունի հենց երկուսի հետ էլ։ Ես կարծում եմ ամեն դեպքում որոշակի, այսպես ասենք, այս սցենարի չլինելը հիմնականում պայմանավորված է ամենայն հավանականությամբ դիվանագիտական եւ ինչու՞ ռուսներին հանումա Փաշինյանը Հայաստանից։ Ես կարծում եմ դա էլ է նպատակ, հենց դա էլ նպատակ։ Մենք կդառնանք Կիպրոս, Հյուսեյն։ Դրա նպատակներից մեկն էլ է հենց դա, որովհետեւ եթե դու հանում ես, այդ բալանսը խախտվում է, որովհետեւ այդ դեպքում, այսինքն այն, ես կարծում եմ, այդ բալանսը խախտվում է իօքուտ Թուրքիայի հետ բարակա։ Միանշանակ։ Ես միայն ասվածին կավելացնեմ, որ Տիգրան, երբ մենք լսում ենք օրինակ Լավրովի հարցազրույցը եւ ռուս դիվանագետը հայտարարություններ է անում Եվրամիության դիտորդական առաքելության մասին, եւ մենք բարբերաբար ենք լսում այդ դիտորդական առաքելության մասին հայտարարություններ Մոսկվայից, Երևանում նստած շատերս անգամ չենք հասկանում, թե խոսքի ինչի մասին է։ Վստահաբար մարդիկ, ոչ քաղաքագետները, ոչ ճարագրողները իհարկե, բայց սովորական քաղաքացիները, որոնք Երևանից դուրս չեն գալիս, իսկ մենք գիտենք, որ ամեն դեպքում Հայաստանի բնակչության մեծ մասը կենտրոնացած է հենց Երևանում, ես միանշանակ համաձայնելու եմ ձեր նշածի հետ, որ եթե Իրանը զորք մտցնի, այն կողմից էլ Թուրքիան, այո, դա շատ կարմիր, նուրբ սառույցի նման բարակ գիծ է, որը երբեք պետք չէ անցնել, բայց պարոն Հակոբյանը վստահաբար ճիշտ է դիտարկում, Հայաստանի տարածքն արդեն վերածվել է, այսպես ասենք, բուժերի բախման կետի, ինչու, որովհետև ես Սյունիքից եմ եւ հաճախ եմ լինում Սյունիքում, պարբերաբար եմ լինում, եւ 6 տարի առաջ հայկական զորքի շարասյուներից բացի դուք Սյունիքի ճանապարհներին որևէ այլ երկրի ներկայություն չէիք կարող տեսնել։ Միայն հայկական զորքներ, մեր զինվորներն էին, մեր տեխնիկան էր, որը գնում էր Արցախ կամ Սյունիքի առավել հեռավոր զորամասեր։ Հիմա, երբ որ դուք օրինակ Երևանից հասնում եք Գորիս, ճանապարհին մեքենաների շարասյուներ եք տեսնում, ինչ դրոշով պատահի։ Դա արդեն իսկապես արդեն ձեր ասացի եւ պարոն Հակոբյանի նշածի մեջտեղում ինչ որ իրավիճակի մեջ ենք արդեն, եւ գործընկերներս ինձ հուշում են, որ Արթուր Սահակյան հարց ունի պարոն Հակոբյան ձեզ Լոս Անջելեսի մեր խմբագրությունից։ Ողջունում եմ պարոն Հակոբյանին, ողջունում Վիգեն ջան։ Ինձ Բարև Արթուր ջան։ Մի հարց է հետաքրքրում բոլոր մեր Երևանի տաղավարի հյուրերին, փորձում եմ այդ հարցը տալ։
Տեսեք, եթե վերանանք հայկական այս միջավայրից եւ դրսից նայենք, թե ինչ է կատարվում մեր հայրենիքի եւ նաեւ մեր ժողովրդի հետ, տպավորությունն այնպիսին է, որ բոլորը հասկանում են, որ Հայաստանը այն գիծը, որ այսօր վերցրել է, բերելու է վերջնարդյունքում, մենք կորցնելու ենք այդ հայրենիքը, կարծես թե մենք չենք ուզում պետություն ունենալ։ Եվ այդ իշխանությունների վարած քաղաքականությունը չի հանդիպում անդվզման, չգիտեմ, դիմադրության եւ այլ եւ այլ։ Եվ այդ իսկ պատճառով թերևս բոլորը փորձում են կորզել իրենց շահերը, ամեն մեկը իր շահն է հետապնդում, եւ ինչպես դուք ասացիք, Հայաստանը դարրել է միջազգային, այսպես ասած, ուժերի մրցակցության մի տարածքի, եւ բոլորը փորձում են իրենց շահը հետապնդել։ Իրականում չեմ կարծում, թե մեր հայրենակիցները չեն զգում, չեն գիտակցում, թե ինչ է կատարվում, միգուցե ոչ բոլորը, բայց գիտակից հատված այնուամենայնիվ մենք անընդհատ խոսում ենք, եւ որքան շատ խոսում ենք, այնքան դիմադրություն չկա, անդվզում չկա։ Այդ իրավիճակը ինչպես կբացատրեք, եւ ելքը, չնայած ելքը ասոցացվում է մեկ այլ բանի հետ, չեմ ուզում ասոցացնենք, բայց ելքը որն է այս իրավիճակից։ Հիմա դուք կարող եք ասել, օրինակ, Սփյուռքը ինչու չի ընդվզում, Սփյուռքը ինչ որ բան անում է, բայց Սփյուռքի հայացքը ավելի շատ ուղղված է Հայաստան, երբ որ տեսնում է Հայաստանի ժողովուրդը չի ընդվզում, նրանք էլ չեն ընդվզում։ Այսինքն հայելային արտացոլումն է Սփյուռքը Հայաստանի։ Ինչպես փոխել այդ իրավիճակը։ Գիտեք, ես իսկապես ես ընդհանրապես չեմ ասի Սփյուռքը ինչի չի ընդվզում, որովհետև ես կարծում եմ, որ այնուամենայնիվ հարցերը պետք է լուծվեն հայրենիքում, Մայր Հայաստանում։ Ավելին ասեմ, ես կարծում եմ, որ այստեղ էլ ամեն ինչ պետք է լուծվի Երևանում, որովհետև այն տրամադրությունները, որոնք Երևանում են լինում, սովորաբար սփռվում են հետագայում մի մեկ օր, երկու օրվա, այսպես ասած, ուշացումով ամբողջ երկրով մեկ։ Նման ավանդույթներ միշտ եղել են, միշտ էլ ամեն ինչ որոշվել է Երևանում։ Ինչ վերաբերում է տրամադրություններին, հանրային տրամադրություններին, գիտեք, իհարկե կա այդ գնահատականը եւ օբյեկտիվ գնահատականը, որ այնուամենայնիվ ընդվզումը կամ արձագանքը վտանգին ոչ այնքան ադեկվատ է, որքան պետք է լինի, մեղմ եմ ասում, ադեկվատ չէ, բայց մյուս կողմից տեսեք, թե սոցիոլոգիական հարցումները եւ թե ամենաօբյեկտիվ հարցումը դա Երևան քաղաքի ընտրություններն էր, ցույց են տալիս, որ ընդամենը 6 տարվա ընթացքում կամ ամբողջ 6 տարվա ընթացքում երևի թե իշխանության վարկանիշը եւ իր ղեկավարի վարկանիշը մոտավորապես 82-83-85% այսօր նվազել է 13-17%-ին։ Դա փաստ է, եւ ընտրություններն է դա ցույց տվեցին։ Ավելին ձեզ ասեմ, որ եւ ընտրությունները, եւ սոցիոլոգիական բոլոր հարցումները, բոլոր կազմակերպությունների հարցումները, անկախ նրանից, թե մենք ոնց ենք վերաբերվում այդ հարցումներին, ինչ վստահություն ունենք, ցույց են տալիս, որ մոտ 70%-ը առհասարակ, այսպես ասենք, դուրս է եկել քաղաքական գործընթացներից, այսպես կոչված ապաթիայի շրջանում է գտնվում, ապաթիայի մեջ է գտնվում, այսինքն սա նշանակում է, որ այդ 70%-ի մի զգալի մասը հիասթափվել է թե իշխանությունից եւ թե ընդդիմությունից, բայց չեն գտել դեռևս մի այլ ընտրանք, որին իրենք համաձայնեն իրենց ձայնը տալ կամ առավելևս փողոց դուրս գալ իրենց հետևից։ Ես կարծում եմ, այսօր կա, եթե մենք նայում ենք հարցումները եւ Երևան քաղաքի ընտրությունները, ապա կա ըստ էության կոնսենսուսի մոտ մի իրավիճակ, այսինքն կա կոնսենսուս Նիկոլ Փաշինյանի եւ իր իշխանության դեմ։ Մարդիկ հասկանում են, որ սա այն ոչ էֆեկտիվ վատ իշխանություն է, բայց դեռևս չեն գտել այդ կոնսենսուսի պատասխանը, թե լավ, դրա փոխարեն որը պետք է լինի, որովհետև եթե իշխանությունը ունի ընդամենը 15%, այն էլ ընդամենը 30% մասնակցության դեպքում, օրինակ ընտրություններում կամ հարցումներում մասնակցածների, ապա նշանակում է, որ առնվազն 85%-ը դեմ է այսօրվա իշխանություններին, որովհետև իշխանությունը սովորաբար այն ռեսուրսը ունենում է, որպեսզի իր կողմնակիցներին բերի ընտրություններին։
Մենք դա շատ լավ գիտենք, դուք էլ դա շատ լավ գիտեք։ Այսինքն եթե դրանք չեն եկել այդ մարտիկ, ուրեմն դրանք առնվազն իշխանություն ընտրող չեն։ Այսինքն խնդիրը այսօր առաջնորդության մեջ է։ Այսինքն կա խուլ կամ խոհանոցում դժգոհություն, կա պատրաստակամություն ինչ որ մի ուժի հետևից գնալու, որը կարաշնորթի լինի դա քաղաքական, թե հանրային, թե քաղաքացիական ինչ որ շարժում, բայց առայժմ երևի թե այդ այլընտրանքը վերջնականապես չի ձևավորվել, այդ առաջնորդությունը ավելի շուտ չի ձևավորվել։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը առասարակ բավականին հմուտ մանիպուլյացիայի շնորհիվ օգտագործեց խաղաղության այլընտրանքային կոնցեպցիայի բացակայությունը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը բավականին լավ զգաց 20 թվականից հետո, որ հասարակության մեջ կա խաղաղության պահանջ։ Այսինքն այդ պարտությունից հետո, այդ զոհերից հետո, այդ բավականին ծանր ժամանակաշրջանից հետո մարդիկ խաղաղություն ուզեցին։ Դա երևի թե դա բնական պահանջ է, ստրես էր, դեպրեսիա էր եւ այլն եւ այլն, եւ ինքը դուրս եկավ մի առաջարկով, որ ցանկացած գնով խաղաղության պետք է գնեմ։ Սա հանձնենք հանգիստ ապրենք, այն մյուս տարածքը հանձնենք հանգիստ ապրենք եւ այլն եւ այլն։ Եվ 4 տարի շարունակ ինքը այդ խաղաղության, այդ կեղծ խաղաղության կոնցեպցիայով պահում էր ժողովրդի մի ստվար զանգվածին։ Հիմա ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի համար ամենածանր ժամանակահատվածն է, որովհետև իր խաղաղության կոնցեպտը հիմա բոլորի համար հասկանալի է, որ տապալված է։ Եվ տապալված է ոչ միայն ժողովրդի համար, այլ նաև բավականին դա լուրջ հարված էր իր իշխանության այն թևերի համար, այն ազդեցության խմբերի համար, որոնք հավատալով նրան, աջակցելով նրան, փորձել են, աջակցել են նրան եւ հիմա իրենք այն խոստացածը չեն ստանում։ Քանի որ դուք նշեցիք մանիպուլյացիաները եւ խաղաղության գործընթացի շուրջ մանիպուլյացիաների մասին, ես միանգամից անցնելու եմ Տավուշի հարցին, եւ դուք ձեր վերջին հարցազրույցներից մեկում նշել եք, որ այս հարցում եւս Փաշինյանը անում է մանիպուլյացիա, որովհետեւ խոսում է սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի մասին, ներկայացնում է որպես այդ գործընթաց, բայց իրականում մենք հականատես ենք լինում հող հանձնելու հերթական ակտին։ Սա ձեր ձևակերպումն է։ Հարցս հետևյալն է. Որն է այլընտրանքը։ Ես կարծում եմ այլընտրանքը դա ուրեմն, գիտեք, խնդիրը ինչու՞մ է, ես ինչ էի ասում։ Ես ասում եմ, որ ինքը դա ներկայացնում է, որ դելիմիտացիայի եւ դեմարկացիայի արդյունքում է այս ամեն ինչը արվում, բայց իրականում այդ դեմարկացիա եւ դելիմիտացիա ընդհանրապես տեղի չի ունեցել։ Այսինքն ի սկզբանե նա որոշել է, դա իր այդ մակետը հանում է եւ ասում է, սա է Հայաստանի Հանրապետությունը, այնինչ որ իմ նշած մակետից դուրս է, Հայաստանի Հանրապետություն չի։ Մինչդեռ դա պետք է որոշվեր հենց այդ դեմարկացիայով եւ դելիմիտացիայով։ Այսինքն իրականացվում է նույն մեթոդը, որը եղավ այն 21 կիլոմետրի հետ կապված Գորիսից Կապանը։ Առանց դեմարկացիայի, առանց դելիմիտացիայի որոշվեց, որ դա ի սկզբանե, հիշում եք, ադրբեջանական գյուղերի անուններ էր տրվում, ասում էր այդտեղ այդ գյուղերն են, եւ տրվեց։ Սա է խնդիրը, այսինքն չի եղել ոչ դելիմիտացիա, ոչ դեմարկացիա, այսինքն երբ ինքը ասում է, մենք սկսում ենք դեմարկացիան, դելիմիտացիան Տավուշից, մենք չենք սկսում։ Մենք որոշել ենք, որ մեր սահմանը որն է, սա արդեն նրանցն է, ավելին լեգիտիմացնում ենք Ադրբեջանի հնարավոր հարձակումը, որովհետև եթե դու ասում ես, որ սա ի սկզբանե իրենցն է, ու եթե մենք դա չենք տալիս, Ադրբեջանը լեգիտիմ իրավունք է ստանում, ինչ որ մի ժամանակահատված հետո, ինչ որ մի դեդլայնից հետո, որը որ կտրվի Հայաստանին հարձակվել եւ վերցնել իր տարածքը ըստ Նիկոլ Փաշինյանի։ Հիմա դրա այլընտրանքը հասկանում եք որն է։ Դրա այլընտրանքը դա ընդվզումն է, այլ տարբերակ չկա առհասարակ։ Դա ընդվզումն է կամ պայմանավորվելն է միջազգային գարանտների հետ։ Տվյալ դեպքում դրա մասին մենք խոսեցինք, որ այս տարածաշրջանում մենք ունենք ընդամենը 3 գլխավոր խաղացող, որոնք գետնի վրա ունեն այդ ռեսուրսները։ Ռուսաստան 3 գումարած 3 կոնցեպտը պետք է աշխատի։ Գիտեք, 3 գումարած 3 այդ կոնցեպտ գլոբալ առումով 3 գումարած 3 կոնցեպտը միևնույնն է վերաբերում է 3 ռեգիոնալ տերություններին առասարակ։ Այսինքն այստեղ խոսքը գնում է այսպես գլխավոր դերակատարների մասին 3+3-ի դեպքում եւ մասնակիցների մասին։
որոնց շուրջ գնում են բանակցությունները, որոնց շուրջ գնալու են, որոնց ճակատագրի շուրջ է գնալու։